Ամբողջ մեծ արանքին դու ես արժան իմ Տեր Jehovah Jireh, imastված նեվոր հոգեդանումից Ամեն Jehovah Jireh, imastված նեվոր հոգեդանումից Ամար ամեն բանյան Jehovah Jireh, imastված նեվոր հոգեդանումից Տերը բացում է փակ դռները Տերը բացում է փակ դռները Իր մեծ զորությամբ և փառքիլիությամբ Նա փայլում է ինձ վրա և օրհնում է անդադար Նա հոգեդանում ինձ համար ամեն վայրկյան հոգեդանում ինձ համար Տերը բացում է փակ դռները Իր մեծ զորությամբ և փառքիլիությամբ Նա փայլում է ինձ վրա և օրհնում է անդադար Նա հոգեդանում ինձ համար ամեն վայրկյան Հիսուս Քրիստոսը քո Աստվածն է Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է որ հոգեդանում ինձ համար ամեն վայրկյան Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է որ հոգեդանում ինձ համար Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է որ հոգեդանում ինձ համար ամեն վայրկյան Հիսուս Քրիստոսը իմ Աստվածն է որ հոգեդանում Տերը հոգում է քո կարիքը Տերը հոգում է կարիքներս Իր մեծ զորությամբ և փառքիլիությամբ Նա փայլում է ինձ վրա և օրհնում է անդադար Նա հոգեդանում ինձ համար ամեն վայրկյան հոգեդանում ինձ համար Տերը հոգում է կարիքներս Իր մեծ զորությամբ և փառքիլիությամբ Նա փայլում է ինձ վրա և օրհնում է անդադար Նա հոգեդանում ինձ համար ամեն վայրկյան հոգեդանում ինձ համար ամեն վայրկյան հոգեդանում ինձ համար Հալելույա Տեր Քո անուն եմ մեծանում Ով Տեր քեզ եմ ես երգում Ով Տեր քո մեծ անվան համար
բժիշկը, այստեղ է քո փրկիչը Տեր, պատվում ենք քեզ Մարգա, այստեղ է նա, այստեղ է նա, այստեղ է նա, այստեղ է նա, Օ Հիսուս, այստեղ է նա, Եթե անգամ սիրտն իմ խոցես Տերով, ես գիտեմ, որ սովորել եմ քեզանով, զորության Աստված, քեզ եմ հուսացած, իմ կյանքի ամեն դժվար պահին, դու ես իմ կողքին, դու տալիս ես ինձ տևել, իմ առջև բացում ես փակ դռներ, իմ ձեռքից բռնած, տանում ես ինձ առաջ, զորության բացում ես սիրտին քո առջև, և ես վրա գցում բոլոր հոգսերն իմ Տեր, վստահ քուրեր ձեռքը քո չի քաջացել, և ընդմիշտ դու պատրաստ ես ինձ օգնել, զորության Աստված, քեզ եմ հուսացած, իմ կյանքի ամեն դժվար պահին, դու ես իմ կողքին, դու տալիս ես ինձ տևել, իմ առջև բացում ես փակ դռներ, իմ ձեռքից բռնած, տանում ես ինձ առաջ, զորության Աստված, զորության Աստված, քեզ եմ հուսացած, իմ կյանքի ամեն դժվար պահին, դու ես իմ կողքին, դու տալիս ես ինձ տևել, իմ առջև բացում ես փակ դռներ, իմ ձեռքից բռնած, տանում ես ինձ առաջ, զորության Աստված, զորության Աստված, քեզ եմ հուսացած, իմ կյանքի ամեն դժվար պահին, դու ես իմ կողքին, դու տալիս ես ինձ տևել, իմ առջև բացում ես փակ դռներ, իմ ձեռքից բռնած, տանում ես ինձ առաջ, զորության Աստված, զորության Աստված, Այո, դու զորության Աստվածն ես Տեր, և մեզանից ամեն մեկը, ով այսօր այստեղ է Տեր, քեզ է հուսացած իմ արքա, որովհետև այո դու հավատարիմ Աստված ես Տեր, այո Տեր, երբ որ մենք տկար ենք իմ արքա դու մեր կողքին ես, երբ որ մենք զորության կարիք ունենք Տեր ջան, դու զորացնում ես մեզ Տեր, երբ որ մենք այո քո կարիքն ունենք ամեն հարցի մեջ Տեր ջան, դու մեզ հետ ես իմ արքա, որովհետև դու հավատարիմ Աստված ես Տեր, և խնդրում եմ Հիսուս, որ օրհնես մեր այսօրվա օրը իմ հավատարիմ Աստված, մեր այսօրվա բոլոր ծառայությունները Տեր, այսօր նորից ու կրկին քո ժողովուրդը հավաքվել է քո խորանի մեջ Տեր ջան,
որ երկրպագի քեզ։ Գոհություն ասի քո հրաշալի ու փառահեղ գահի առաջ Տեր, որպիսի դու փառավորվես իմ արքա։ Եվ մենք այսօր ասում ենք Տեր շնորհակալություն ու փառք քեզ։ Գոհություն քեզ Հիսուս ամեն բանի համար եւ ամեն ժամանակ Տեր։ Շնորհակալ ենք իմ Աստված, որ ամեն ծառայության ժամանակ այցելում ես մեզ Տեր։ Շնորհակալ ենք Տեր քո ներկայության համար, որ վայելում է քո ժողովուրդը Հիսուս։ Շնորհակալություն ու փառք քեզ, պատիվ քեզ, գոհություն քեզ, բարձյալ Աստված, Հիսուս Քրիստոս, ալելույա, ամեն։ Ամեն, փառք ամենակարող Աստծուն, գոհություն եւ փառք Տիրոջը։ Սիրելիս, պարզիր ձեռքդ։ Արի միասին աղոթենք մեր քույրերի եւ եղբայրների կարիքների համար։ Տեր, շնորհակալ ենք Հայր, որ այսքան քույր ու եղբայր ունենք եկեղեցու մի մարքա։ Եվ մենք բարձրացնում ենք քո գահի առաջ Տեր այստեղ դրված ամեն մի հոգս ու կարիք Տեր։ Ամեն մեկը այստեղ դրել է հավատքով իմ արքա։ Եվ հավատում է Տեր, որ քո զորավոր ձեռքը պիտի իշնի, քո կրակը պիտի գա եւ ամեն խնդիր եւ ամեն կարիք պիտի պատասխանվի Հիսուս, որովհետեւ դու հավատարիմ Աստված ես եւ դու սուտ չես ասում Տեր, քո մոտ ամեն բան այո եւ ամեն է Տեր ջան։ Եվ մենք հավատում ու հռչակում ենք Հիսուս, որ այստեղ դրված ամեն մի կարիք ու հոգս Տեր մեզ ուժեղացնելու ու զորացնելու համար է Տեր ջան։ Եվ ամեն մի հոգս ու կարիք այստեղ դրված Տեր, գալու է ժամանակ Հիսուս։ Ես նորից ասում եմ ու հռչակում, որ դառնալու է մեծ վկայություն Տեր, որ դու բժշկեցիր, դու ազատագրեցիր Տեր, դու ընտանիքներ միավորեցիր իմ արքա, եւ ընտանիքը քո ստեղծածն է Տեր, թող լինի ամուր եկեղեցու Հիսուս ջան, եւ ամեն բան, ամեն կարիք թող պատասխանված լինի Քրիստոսի զորավոր ու սուրբ անունով։ Հալելույա, ամեն։ Ամեն, փառք ամենակարող Աստծուն, արի մի հատ այսպես բարձր ծափը արի, հա Տիրոջը, որ երկինքը լսի քո ծափերը, ամեն, եւ Աստված փառավորվի, ամեն, փառք Աստծուն, հալելույա, ամեն, Փառք Աստծուն այս հրաշալի փառաբանության համար, երբ որ նրանք երգում են, նրանց ձայնի ելևէջներով անուշաբուրություն է բարձրանում դեպի Տիրոջ գահը եւ Տիրոջ ներկայությունը իջնում է այստեղ։ Փառք Աստծուն ձեզանից յուրաքանչյուրի համար, Տերը ձեզ շատ օրհնի։ Սիրելիներս, այսօր նորից պիտի խոսենք մեր Աստծո պատվերներից մեկի զոհաբերության, ընծայի եւ տասանորդի մասին։ Հրաշալի է մեր Աստված, նա կարիքների պատասխանող եւ խնդրանքներ լսող Աստված է։ Ամեն ժամանակ, երբ որ մենք աղոթում ենք, մեր աղոթքին պատասխանող Աստված է։ Եվ եթե Աստված ասել է, որ առատությամբ հնձողը առատությամբ էլ, ցանողը առատությամբ էլ կհնձի, ուրեմն Աստված հավատարիմ է։ Անելու է ամեն բան, որ իր որդիները երբեք եւ ոչ մի բանի մեջ կարիք չունենան։ Սիրելիս, փառք ամենակարող Աստծուն։ Այստեղ այնքան հրաշալի Աստծո ներկայություն կա, որ ես զգում եմ Տիրոջ ներկայությունը։ Փառք Աստծուն իր ներկայության համար։ Ուզում եմ այսօրվա խոսքը սկսել Եփեսացիների գրքի 5-րդ գլխի 1-2 խոսքից։ Արդ Աստծուն նմանվեցեք, որպես սիրելի որդիներ, եւ սիրով վարվեցեք, ինչպես որ Քրիստոսն էլ մեզ սիրեց, ու իրեն մեզ համար ընծազոհ մատուցեց, Աստծուն որպես անուշահոտություն։ Այստեղ մի 3 բառի վրա ենք ուշադրություն դարձնում. ընծազոհ եւ անուշահոտություն։ Այսինքն Քրիստոսի զոհը այնքան սիրուն էր Աստծո առաջ, այնքան հնազանդության մեջ էր, այնքան կատարյալ էր, որ երբ որ նա զոհաբերեց իրեն մեր ամեն մեկիս փրկության համար, նրա զոհից անուշաբուրություն բարձրացավ դեպի Տիրոջ գահը։ Սիրելիս, խորհելու տեղ ունենք, չէ՞։ Արդյոք այսօր մեր արարքները, մեր զոհաբերությունները, մեր ընծաները այնպիսի կատարելության մեջ են անում, որ Աստծուն դրանից անուշաբուրություն է բարձրանում։ Ամեն, մտածենք, խորհենք այս մասին, հա, որովհետև Աստված կատարելության մեջ ապրող Աստված է, արարող Աստված է, եւ նրան պետք է, որ մեր ամեն գործողությունը, որ անում ենք Տիրոջ փառքի համար, լինի նման ձևով, որ լինի հրաշալի ընծա ու զոհաբերություն, որ Աստված դրանից անուշաբուրություն զգա,
Մեր ապրած կյանքը, մեր քայլերը, մեր գործերը այս երկրի վրա, այս մեղավոր աշխարհի մեջ, այսքան մեղքերով լցված, այսքան գայթակղություններով լցված, արդյոք մեր գործողությունները Աստծուն անուշաբուրություն են բերում։ Փառք Աստծուն իր ամեն մի խոսքի համար, որ տվել է մեզ, չէ՞։ Շատ հրաշալի է Աստծո խոսքը, երբ որ նա անցնում է մեր ամբողջ մտքով, սրտով, դա պիտի կյանք դառնա մեր կյանքի մեջ։ Պիտի դառնա կյանք մեր քայլերի մեջ, որ մենք անում ենք այս երկրի վրա, որպեսզի Տերը ել ավելիով փառավորվի։ Ասում ենք ընծա զո եւ տասանորդ Աստծուն։ Տեսեք, տասանորդը դա Աստծո պատվերն է, մենք պիտի դա անխաղ բերենք Տիրոջ տուն, որովհետեւ դա Տիրոջը պետք է, որպեսզի Տիրոջ գործը այստեղ գործի, այստեղի համար, բայց ամեն արծաթն ու ոսկին Աստծունն է։ Նա տեսնում է, որ մենք հավատարմության մեջ, երբ որ տասանորդի մեջ հավատարիմ բերում ենք եկեղեցի, Աստծո գործը քայլում է երկրի վրա։ Ընծան դա մեր որոշումն է, թե ինչ կան կբերենք Տիրոջը նվեր, ինչ կընծայենք Աստծուն, դա մեր որոշելն է, եւ այդ որոշումը պիտի լինի հաստատ։ Իսկ զոհաբերությունը միայն ֆինանսական չի։ Զոհաբերությունը դա նաև այն ժամանակն է, այն գործն է, որ դու անում ես Տիրոջ համար։ Զոհաբերում ես քո ժամանակը, գնում ես ավետարանչության, զոհաբերում ես քո ժամանակը, գալիս ես Տիրոջ տուն։ Զոհաբերում ես քո ժամանակը, քուրիկդ զանգել, ասել է քեզ, որ աղոթես իր համար։ Դու ամեն բան թողում ես եւ աղոթում ես քո քրոջ համար։ Տեսեք ինչքան զոհաբերող պիտի լինենք մենք Աստծո առաջ։ Ամեն բանի մեջ կապ չունի այդ օրվա քո ավետարանչության զոհաբերությունը ինչպես ընդունվեց, հա, աշխարհի կողմից, մարդկանց կողմից, դա Աստված տեսավ։ Հիսուսը տեսավ, որ դու գնացիր ու մարդկանց խոսեցիր Հիսուսի մասին։ Շատ անգամներ մենք գնում ենք մեծ ընտանիքներ ավետարանչության, չէ՞։ Այս վերջի մի ընթացքը բավականին շատ ավետարանչության են գնացել, ես ու ամուսինս քուրիկներից մեկի հետ գնացինք նաև մի տուն, որը շատ հաճելի միջավայր էր։ Մթնոլորտը լավն էր, լսում էին Աստծո խոսքը, լսեցին, ամեն խոսքից հետո ամեն ասեցին այո, Աստված այդպիսին է, հավատարիմ է, լավն է։ Մենք վկայում ենք մեր կյանքի վկայությունները, թե Աստված մեզ ինչպես փոխեց, որտեղից ուր բերեց եւ ինչքան է դեռ օրհնելու։ Ամեն։ Եվ լսեցին, երբ որ դուրս էին գալիս այդ տանից, մենք արդեն հասկացանք ճանապարհին, որ ճիշտ է, լսեցին Աստծո խոսքը, բայց բան չփոխվեց։ Հիասթափություն կարող է գալ, չէ՞։ Գնացին, խոսեցին, գոնե մի բան փոխվեր, մի բան իրանց մեջ ազատվեին, Աստծո փառքի համար ազատվեին ինչ որ մի աշխարհի գայթակղությունից կամ այն ամենից, որ իրոք Աստծուն հաճելի չի ու դու ասում ես, որ Տերը դրա մեջ չի փառավորվում, բայց իրանք կպած են դրան։ Մի քիչ նեղվելու բան է, բայց գալիս ես ու նորից նորովի լցվում Աստծով, որովհետև դու դա արեցիր Աստծո համար, որովհետև Աստված պատվիրել է, որ աշխարհի որդիներին, որին Աստված է ստեղծել, իր որդիները, Աստծո որդիները գնան ու ավետարանը կարոզեն, որպեսզի նրանք էլ փրկություն ստանան։ Ամեն։ Բայց երբ որ այդ հիասթափությունը գալիս է քո մեջ, տրտմում ես Տիրոջ առած ու ասում ես ինչի Աստված, չէ՞ որ իրանք էլ կարող են ապաշխարել, ավելի լավ ապրել, Տիրոջ փառքի մեջ կան։ Աստված բերում է մի այլ իրավիճակ, որ իրոք բաց ականջ է կարող է լսել ու փառավորել Աստծուն։ Ու այդ դեպքերի ես վերջում շատ եմ իմ շրջապատում հանդիպում։ Երեք վկայեցի, այսօր հաջորդի մասին խոսեմ։ Էլ նստած էինք ընկերներով ու սուրճ էինք խմում։ Այդ ընկերներից մեկը եկավ մտավնես ու երբ որ սուրճը ես էի դնում, ասեցի կխմես, որ քեզ էլ դնեմ, ասեց հա իհարկե կխմեմ։ Չգիտես վաղը ինձ կտեսնես, թե չես տեսնի։ Մեռած կլինեմ, թե կենթանի։ Ոչ մի բան չասեցի, ուղղակի սուրճը լցրեցի, խմեց, վերջացրեց ու Տերն այնքան հրաշալի է, որ ինչ որ հատվածում մենք մենակ մնացինք այդ սենյակում։ Ու երբ որ շրջվեցի իրան, ասեցի ինչի ասեցիր, որ վաղը մեռած կլինեմ, թե կենթանի։ Ինքը մի քիչ ֆինանսական խնդիրներ ունի, էլի։ Ասեց չգիտեմ ինչի ասեցի, բայց դե գիտես իմ խնդիրների մասին։ Ասեցի այո, գիտեմ քո խնդիրների մասին։ Բայց արի քո խնդիրները թողնենք ու նայենք, թե դու ինչ ունես, բացի այդ խնդրից։ Արի վերլուծենք, դու ունես հայր եւ մայր։ Ասեց իհարկե ունեմ, ասի տես այս տարիքում դու հայր ու մայր ունես, բայց շատերը երիտասարդ տարիքից զրկվում են դրանից, հա։ Դու պիտի գոհանաս Աստծուց դրա համար։ Ասեց փառք Աստծուն, ճիշտ ես։ Ասեցի ընտանիք ունես, ասեց իհարկե ունեմ, նույնիսկ 4 երեխա ունեմ։ Ասեցի փառք Աստծուն է 4 երեխաների համար, որ դու ունես։
ասեց այո ճիշտ ես, փառավորում եմ Աստծուն։ Ճիշտ է, երեխաներ էլ ունեմ, աշխատանք ունես, մեքենա ունես, տուն ունես, ամեն բանը ունի։ Մի փոքր ֆինանսական խնդիր ունի։ Ու արդեն իրան սատանան այնքան է միտքը տարել, որ ինքը նույնիսկ մահվան է ուզում գնա դրա համար։ Ու երբ որ ես առավելություններ ասեցի իրան, ինքը փառք տվեց Աստծուն ու մենք այդտեղ գնացինք ամեն մեկս մեր գործին։ Անցավ մի քանի օր ու հավաքված էինք նորից ու ինչ որ խոսում է, ասում է. «Փառք Տիրոջս, ինքը ինձ ազատելու է։ Փառք Տիրոջս, ինքը ինձ ընտանիք ա տվել։ Փառք Տիրոջս, ես էս ունեմ, այն ունեմ»։ Ու այնքան ես ինձ լավ զգացի ու ասեցի. «Փառք քեզ Աստված, որ դու հնարավորություն ես տալիս մարդկանց ավետարանը խոսելու»։ Ամեն, այս սա հենց քո զոհաբերությունն է, Աստված տեսավ, դու այդ պահը չօգտագործեցիր բամբասելու, ինչ որ մեկին անարգելու մեր, դու օգտագործեցիր իր մասին խոսելու ու մարդկանց կյանքեր կարող են դրանից փոխվել, ու այս զոհդ էլ Տերը շատ է սիրում ու շատ է գնահատում, սիրելիս։ Երբեմն աղոթում ես քո կյանքում, ինչ որ ասում ես լավ զոհաբերեցի, տվեցի, տասանորդ եւ այլը զոհեր, ընծաներ, չի պատասխանվում իմ աղոթքը, սիրելիս, պատասխանվելու է։ Ես քեզ ասում եմ, որ պատասխանվելու է, որովհետև Տերը հավատարիմ Աստված է։ Ամեն։ Ու միտեղ արժան է Աստված, որ իրան ծափեր բարձրացնենք, այո։ Ու մի անգամ կարդացի Մայր Թերեզայի գրվածքներից, նա ասում էր. ես ամեն ժամանակ Աստծուն ասում էի. Տեր ջան, ինձ սատուր, օրերով ծոմերով աղոթում էի, որպեսզի վերցնեմ Աստծուց։ Ասում է ոչ, Աստված չտվեց ինձ այն ամենը, ինչ որ ես ուզում էի, բայց Աստված տվեց ինձ այն, ինչը ինձ անհրաժեշտ էր, որպեսզի ես ունենայի։ Փառք Աստծուն, մեր որոշումների մեջ, Աստծո փառքի մեջ, լինենք կայուն ու փառավորող գործեր անենք Աստծո համար, ու նա հաստատ կփառավորվի մեր կյանքի մեջ։ Ամեն, փառք Աստծուն։ Ամեն։ Ամեն։ Գալիս է ներկայության մեջ, դեր մարդեմ հանդիպելով, ոնարգում եմ գահիտ առջև, շնորհքը շնորհքը
Փառավոր Աստված, խոնարհվում ենք քո առաջ, քո եկեղեցին, ասում ենք, որ սիրում ենք քեզ, Փառավոր Հիսուս, եւ շնորհակալություն, գոհություն ու փառք ենք տալիս քեզ ամեն բանի համար ու ամեն բանի մեջ։ Եվ մենք հավատում ենք, որ դու քո ժողովրդին, քեզ հավատացողներին տանում ես փառքից փառք, հավատքից հավատքի մեջ, Տեր։ Դու փառավորելու ես քեզ փառավորողներին եւ քեզ անարգողները կանարգվեն։ Դա ասում է Աստծո խոսքը։ Եվ մենք խոնարհվում ենք քո առաջ ու խնդրում ենք Սուրբ Աստված, որ սովորեցնես մեզ, սիրտ ու հոգի տաս մեզ հնազանդվելու քեզ, Աստծո վախով լցրու մեր հոգիները, Տեր, որպեսզի մենք հետևենք մեր անձերի սրբությանը, արդարությանը, ողորմածությանը եւ որպեսզի մենք իմաստուն լինենք։ Հալելույա։ Մենք քո իմաստության կարիք ունենք, Տեր։ Եվ գրված է, որ իմաստության սկիզբը Աստծո վախն է։ Միայն հիմարները կմերժեն իմաստությունը։ Օրհնյալ Տեր, զորացրում ես, պահի ու պաշտպանի մեզ, թեև մենք գիտենք, որ դու մեզ օծել ես եւ իմաստուն ես արել, փառք ու պատիվ քեզ, Տեր։ Հալելույա, ամեն, ամեն։ Փառք Տիրոջը, Տերը օրհնի բոլորիդ կյանքը, Հիսուս Քրիստոսի անունով։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներ ջան, նստեք Տիրոջ ներկայության մեջ։ Փառք Աստծո, հրաշալի է, չէ՞ Տիրոջ ներկայության մեջ լինելը։ Ես ոնց նայում եմ, մտածում եմ, իրականում օրհնյալ է Տերը, որ մեզ կանչել է իր հիասքանչ լույսի մեջ, եւ մենք մեր կյանքի իմաստը գտել ենք։ Ամեն մարդ, որ ծնվում գալիս է այս աշխարհ, պետք է ինքը հասկանա ինքը ով է եւ իմաստը որն է իր կյանքի, ամեն, եւ այդ իմաստը գտնելով այդ իմաստի մեջ ապրի։ Եվ իրականում օրհնյալ լինի Տերը ստեղծել է այս աշխարհը եւ աշխարհի վրա ստեղծել է մեզ, որ մենք էլ ճանաչենք իրեն, ճանաչենք Աստծուն եւ Աստծո կամքը եւ ապրենք այդպես։ Մարդկա դուր է գալի, մարդկա դուրը չի գալի, մարդկա մեղքն ավելի շատ սիրում, տարբեր տեսակի մարդիկ կան, բայց Աստվածաշունչը մեզ սովորացնում է։ Աստված ասում է, ես քեզ ազատ կամք եմ տվել, որոշի ինքդ, ոնց կուզես, բայց Աստված սովորացնում է, եթե այս ճանապարհով գնաս, տղա ջան կամ աղջիկ ջան, հասնելու ես այս տեղերը, բայց եթե իմ ասած ճանապարհով գնաս, հասնելու ես այս տեղերը, ընտրի ինքդ։ Եվ այսօր շատերը ընտրել են արդեն, շատերն էլ տգետ են, ուղղակի չեն հասկանում, որ ընտրեն, նրանց էլ պետք է ավետարանել, որպեսզի նրանք լսեն, հասկանան եւ որոշում կայացնեն։ Եվ մեր որոշումներից է կապված է մեր ներկան, ապագան եւ մեր հավիտենական կյանքը։ Ամեն։ Այս հրա համար ենք մենք ծնվել, ապրում եւ ոնց ուզում ես քցի բռնի։ Ես իմ ամբողջ կյանքս 27 տարի ոնց ապաշխարել եմ, քցում բռնում եմ։ Միշտ քցում բռնում եմ։ Աստվածաշունչը մնում է ճշմարիտ եւ ճիշտ։ Եվ ոչ մի բան հնարավոր չի, որ դուրս գա Աստծո խոսքից։ Ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա, քցել բռնելը դրա մասն է խոսքը։ Ուզում ես ծանր թեթև արա, ինչ ուզում ես արա, միևնույն Աստվածաշունչը մնում է Աստվածաշունչ, ճշմարտություն եւ իրականություն։ Բոլոր տարիքներում երիտասարդ էի, որ ապաշխարեցի, հիմա հասուն տարիքի մեջ եմ։ Թե այն ժամանակ, թե այս ժամանակ տեսնում եմ ճշմարտությունը ամբողջությամբ։ Ու միշտ մտածում եմ, ասում եմ, ինչ լավ է, որ ես ապաշխարի, այ մարդ։ Ես իմ հետ եմ խոսում, ինչ լավ է, որ ես ապաշխարեցի, ինչի, որովհետև կյանք գտա, որովհետև Տեր գտա, գիտեք ինչքան չարիքներ պիտի լիներ իմ կյանքում, Տերը պահեց, և ինչքան այս կյանքում հավատքի մեջ, Տերը նորից պահեց, ու պահում է, փառք Աստծուն, փրկել է իմ տունը, հիշում եք Սաղմոսը, երգը, որ երգում ենք, փրկել է մեր որդկանց, դրանից լավ բան, որ տեսնես քո որդիները, քո թոռները փրկված, օրհնված, պաշտպանված, Աստծո պաշտպանության մեջ ապրում են։ Իսկ անհավատները, որ
նոր ընտանիք են կազմել եւ չեն ուզում ապաշխարեն եւ իրենց երեխաները մեծանում են։ Դու չգիտես ինչա լինելու այդ երեխաների հետ։ Չգիտես ում հետ է ամուսնանալու, ով ում հետ։ Ով ինչա անելու, ինչա դառնալու։ Նրանից հետո գալիս է մեծությունը, ծերությունը։ Դու չգիտես ինչ ծերություն ես ապրելու։ Բարի ծերություն, թե չար ծերություն։ Մեծերը կհասկանան ինչ եմ ասում։ Աբրահամը բարի ծերությունով ապրեց։ Իսահակը, Հակոբը, ամեն, վայելեցին, ապրան, մարդիկ կյանքից կշտացած գնացին։ Իսկ ոմանք կան, որ ծերությունը սոված ծարավա, մահճակալին գամված, ձեռքը մի բաժակ ջուր տվող չկա, մենակության մեջ է, հիվանդության մեջ է, հասկանում եք, ինչեր գոյություն ունի աշխարհում, և այս ամեն բանը կապված է մեր Տիրոջ հետ, Տերը կարող է օրհնի քո ծերությունը, Տերը կարող է օգնի քո հասուն տարիքը և քո երիտասարդությունը, ամեն տարիքում Աստվածաշունչը, այսինքն մեր Տեր Հիսուսը, Աստծո խոսքը, մնում է Աստծո խոսք, երբեք չես կարող ասես, որ մի բան չի համապատասխանում Աստծո խոսքին, փառք մեր Հիսուսին, վերնագրել եմ խոսքը այսպես, որ ուզում եմ ձեզ հետ կիսվեմ այսօր, ինչպես ես մտածում, կրկնեմ, ինչպես ես մտածում, լսել եք արտահայտություն հայկական սենց ժողովրդական, ամեն մարդ իր խելքից է տուժվում, դա շատ ճիշտ է, ընտանիք կա կինը խելացի է, հոգևոր է, ամուսինը անխելք է, հոգևոր էլ չի, ու կինը բոլոր քայլերը ամուսնու հաշվում է, գիտի, որ սխալ է, գիտի, որ մեղքի մեջ է, ու գիտի, ասում է սխալ է, անխելք է, այս է, ու տեսնում է իր տունը ոնց է քանդվում, անխելք ամուսնու պատճառով, որովհետև ամուսինը կարող լինի կնամոլ, կարող լինի խաղամոլ, կարող լինի գինեմոլ, այդ մոլերը, ամեն, և էլ ինչ մոլներ կար, թմրամոլ, խաղամոլ, այդ մոլերը, և այդ պատճառով մարդկանց տները քանդվում է, մարդկանց երեխաների վիճակը են չի, մարդիկ մտածում են այս կյանքը հլը կարելի է մի հատ սևագրել, հետո նորից մաքրագրել, բայց ժամանակ չկա, այս կյանքը եթե ուղեղդ ճիշտ չաշխատեց, տանուլ ես տալու, մարդը ուղեղը աշխատելով հազիվ թե հասցնում է, ուր մնաց ուղեղը անջատվի դառնա թմրամոլ, կամ խաղամոլ, կամ կնամոլ, ամեն, ու Տերը եկել է մեզ այդ մոլերից ազատել է, փառք Աստծո, վերնագրել եմ ինչպես ես մտածում, ես ուզում եմ օրինակներ էլ բերեմ, այսօր հետաքրքիր, կլսեք, հավատում եմ հայտնություններ կստանաք և օրհնված կլինեք, առաջի խոսքը ուզում եմ կարդամ Առակաց 24 գլխից 8-9 խոսքերը, ով որ մտածում է վնասել, նրան նենգամիտ մարդ կասեմ, մարդկը ամբողջ կյանքը մտածում է ումը չարություն անի, կամ ով է իր ոտքը տրորել, որ գլուխը տրորի, և ոնց տրորի և երբ տրորի, կան չէ, այդ մարդկանց ասում են նենգամիտ մարդիկ, 9-րդ խոսքը, հիմարություն մտածելը մեղք է, և ծաղրողը զզվելի է մարդկանց համար, տեսեք, հիմարություն մտածելը մեղք է, մարդ ինչ ասես կարող է մտածի, չէ, ինչ ասես գլխով կարող է անցնի, ու դնի մտածի, դա մեղք է, բայց որ այդ մտածելակերպը դառնում է որոշում, իսկ որոշումն էլ գործողություն, դա մահ կծնի, այն ինչ որ մտածում ես հիմարությունները, որոշում ես անես, անում ես և մահվան ոգին մտնում է քո տունը արդեն, Հակոբոսը ասում է, չէ, սիրելիներ ասում է, մի ասեք, թե Աստված մեզ չար ձևով փորձում է, ընկել ես ինչ-որ իրավիճակների մեջ, ասում ես, դե ես էլ իմ խաչն է, Աստված ինձ փորձում է, Հակոբոսը գրում է, որ Աստված չար ձևով չի փորձվում և ոչ մեկի էլ չի փորձում,
այլ ամեն մեկը ձեր ցանկություններից խաբված եւ հրապուրված ընկել եք այդ փորձության մեջ։ Մեր բառերով ասած, ձեր խելքից ընկել եք դրա մեջ։ Որովհետեւ մարդը այն ստեղծագործությունն է, որ կարող է խոսք ստանա Աստծուց, հայտնություն, միտք, եւ նույն մարդը կարող է խոսք ստանա սատանայից, հայտնություն կամ միտք։ Հիմա դու ես որոշում, որը անես, որը թողես, որի մեջ գնաս, որի մեջ չգնաս։ Ով է հասկանում։ Պետրոսը, որ Պետրոս էր, առաքյալը, Հիսուս ասեց, ով եք կարծում, թե ես լինեմ։ Պետրոս ասեց, դու ես կենդանի Աստծո որդին։ Հիսուս ասեց, երանի քեզ, Պետրոս, որովհետև իմ հայրը, որ երկնքում է, նա հայտնեց քեզ։ Այդ միտքը, հայտնությունը իմ հորից ստացար։ Մի քանի րոպե հետո Հիսուս ասում է, պիտի խաչվեմ, Պետրոս ասում է, Տեր, թող այդ բանը քեզ չլինի։ Հիսուս ասում է, ետից գնա սատանա, որովհետև դու Աստծո բաները չես մտածում, այլ սատանայինը։ Ետից գնա։ Այսինքն նույն Պետրոսը ռադիոպրիոմնիկով է ունեցել, տեսել։ Նույն Պետրոսը Աստծո ալիքից բռնում էր Աստծո ալիքը, թեքվեց սատանայի ալիքի վրա, բռնեց սատանայի ալիքը։ Ընդամենը մի քանի րոպեվա տարբերությամբ։ Ուրեմն մենք կարող ենք ու կենդանի Հիսուսը իր կողքը կանգնած։ Ուրեմն մենք կարող ենք շփոթվենք, ինչ որ մտքեր վերցնենք սատանայից, ինչ որ մտքեր Աստծուց։ Բայց մենք ընտրություն ունենք, թե որը կատարենք, որի մեջ ապրենք։ Եվ մեր մարմնի մեջ կա երկու օրենք. կյանքի եւ հոգու օրենք, մեղքի եւ մահվան օրենք։ Քանի մենք այս մարմնի մեջ ենք, այս մարմնի մեջ կա երկու օրենք։ Պողոս առաքյալն է գրում Հռոմեացիս 7-րդ գլուխ, ասում է, այն որ բարի է, ուզում եմ անեմ, չի ստացվում, չարն եմ անում։ Այն որ չեմ ուզում անեմ, նա եմ անում։ Եվ ասում է, հիմա ով ինձ կփրկի։ Եվ փառք է տալի Քրիստոսին, որ հավատքով դեպի Տերը դու փրկվում ես։ Բոլոր մարդկանց մեջ կա մահվան, մեղքի օրենքը, կյանքի եւ հոգու օրենքը։ Եվ դրա համար մարդիկ ընտրում են մարմնավոր ապրեն, մարմնավոր մտքեր, որովհետև մարմնավոր մտքերի մեջ նաև կա հաճույքներ։ Մեղքի մեջ եթե հաճույք չլինի, մարդը մեղ չի գործի։ Մեղք իր մեջ ունի ձգողական ուժ, հաճույք նաև։ Հենց անգամ բամբասանքը հաճելի է, երբ որ սուրճի սեղանի մոտ սրա նրա ոսկորներն ես լվանում։ Հաճելի է։ Բայց պետք է հասկանաս, որ դա բամբասանք է եւ մերժես։ Ամեն։ Ուրեմն խոսքը հիմարություն մտածելը մեղք է։ Եվ 8-րդը եւ ով որ մտածում է վնասել ինչ-որ մեկին, նա նենգամիտ մարդ է։ Այս խոսքի վրա մի հետաքրքիր օրինակ գտա Աստծո խոսքից, երկրորդ Թագավորաց 13-րդ գլուխ, երկրորդ Թագավորաց 13-րդ գլուխ, 3-րդ խոսքից։ Հետաքրքիր է, բոլորս էլ ունենք ընկերներ, ընկերուհիներ, չէ՞։ Ես ընկերուհի չունեմ, կանանց մասն է խոսքը։ Ընկերուհիներ, ընկերներ, փառք Աստծո։ Եվ կողքից ինչ-որ մեկը մեզ խոսում է, խորհուրդ խրատա տալի։ Հնարավոր է այդ ինչ-որ մեկը չլինի, ինչ-որ մտքիդ մեջ ինչ-որ մեկը քեզ խորհուրդ խրատ տա ու որոշումներ կայացնես։ Հիմա սա Դավթի ընտանիքի մասին է, Ամնոնի մասին է, բայց Ամնոնը մի ընկեր ուներ եւ նրա անունը Հովնադաբ էր։ Դավթի եղբայր Սամայի որդին։ Եվ Հովնադաբը մի շատ խելոք կամ խելացի մարդ էր։ Այսինքն Դավիթի եղբայր որդին, Հովնադաբ Ամնոնի հորեղբոր տղան։ Եվ նրան ասեց. «Ինչու ես դու այդպես օրեցօր մաշվում, ով թագավորի որդի։ Միթե ինձ չես հայտնի»։ Եվ Ամնոնը ասեց նրան. «Ես սիրում եմ եղբայր Աբիսողոմի քույր Թամարին»։ Այսինքն հորից մեկ են, մորից տարբեր։ Հիմա Ամնոնը եղբայրն է Թամարի, բայց սիրում է Թամարին։
Եվ Հովնադաբը ասեց նրան. «Պարկիր քո անկողնում եւ քեզ հիվանդ ձևացրու, եւ երբ որ հայրդ գա քեզ տեսնելու, դու ասիր նրան. թող իմ քույրը Թամարը գա եւ ինձ հաց ուտեցնե, եւ իմ աշկի առաջին պատրաստ է կերակուրը, որպեսզի տեսնեմ եւ ուտեմ նրա ձեռից»։ Այսինքն Հովնադաբը խորհուրդ է տալի, ինչ ես այդքան մաշվեն, իհարե, դա դիվային սեր էր, որը հետո տեսնում ենք վերածվեց ատելության, եւ պատմում է, թե ինչու եմ հիվանդացել իհարե այդ սիրուց, ավելի շատ կասեի կիրք, կրքից, եւ ընկերը մոտիկ, խելացի ընկերը խորհուրդ է տալի, այսպես արա, պարկի տունդ հիվանդ ձևացրու, հայրդ կգա, թագավորը կգա քեզ տեսնելու, Դավիթը, կասես քրոջս ուղարկի թող գա ինձ հաց սարքի կերակրի, եւ քրոջդ կբռնաբարես։ Ահա ինչ խորհուրդ։ Եվ ինչ անում Ամնոնը, նույն բաները անում է։ Հիվանդա ձևացնում, քրոջը կանչում են, հայրը գալիս է, տեսնում է, ասում է քրոջս ուղարկի, հայրը քրոջը ուղարկում է, եւ Ամնոնը բռնաբարում է Թամարին։ Թամարին խայտարակ անում, հենց նույն պահին ասում է իր օգնական պատանիներին դուրս հանեք այս կնոջը, Թամարը խնդրում է, ասում է ինձ խայտարակեցիր։ Այս ավելի չար բանը մի արա։ Հորիցս խնդրի իմ ձեռքը հայրս կտա քեզ, որպես կին։ Ատում է ու դուրս է գցում Թամարին։ Թամարը գնում է իր եղբոր Աբիսողոմի մոտ, իմանում են այս խայտարակ պատմությունը հայրը, թագավոր Դավիթը եւ Աբիսողոմը իր եղբայրը 22 խոսքից կարդամ Աբիսողոմը ինչ է ասում, խոսքը։ Եվ Աբիսողոմը չէր խոսում Ամնոնի հետ, ոչ վատ, ոչ լավ, որովհետև Աբիսողոմը ատում էր Ամնոնին, նրա համար, որ իր քույր Թամարին բռնաբարել էր։ Աբիսողոմը իմանում է, պատկերացրեք, 2 տարի սպասում է, այս մտքերի մեջ համարը կարդացի, որ մտածում է չարություն անի, նա նենք մարդ է։ Թեև Աբիսողոմը ուներ հիմք, քրոջը, այսինքն քրոջ արժանապատվության հետ էին խաղացել, խայտարակ էին արել երկրով մեկ, հիմք կար, բայց Աբիսողոմը սպասում էր իր հայր Դավթին, որ հայր Դավիթը կպատժի Ամնոնին իր արարքի համար, բայց երբ որ հայր Դավիթը իմանում է, որ իր աղջկան բռնաբարեց իր որդին, ավակ որդին, ասում է շատ մեծ բարկության բարկացավ, եւ վերջ, ոչ մի պատիժ, ոչ մի բան։ Իսկ Աբիսողոմը նստած սպասում է 2 տարի, այ հայր ջան, այս խայտարակությունը, այս պատմությունը, բա ոնց չպատժես, ոնց կլինի։ Եվ երբ որ տեսնում է հայրը չի պատժում, 2 տարի դիմանալուց հետո Աբիսողոմը խնջույք է կազմակերպում եւ կանչում է իր եղբայրներին եւ սիրով նաեւ Ամնոնին։ Եվ իր պատանիներին պատվիրում, ասում է, երբ որ կգան, կուտեն, կխմեն, կգինովնա Ամնոնը, նրան խփեք սպանեք։ Երիտասարդները զարմանում են, ասում է ես եմ հրամայում, կսպանեք։ Եվ այդպես էլ անում են։ Եթե կարդանք այս գլուխը վերջի մասերում 28-29 խոսքում գրված է, որ խփում սպանում են Ամնոնին։ Եվ Աբիսողոմը փախնում է 3 տարով իր հոր երեսից։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, պատմությունը պատկերացրեք, ինչի հիմարություն մտածեց Ամնոնը, որովհետև Ամնոնի այս պատմությունից առաջ թագավորը մեղք գործեց, Ուրիային սպանեց եւ նաեւ Ուրիայի կնոջը բռնաբարեց։ Եվ Աստված ասեց՝ դու ծածուկ արեցիր, ես բաց եմ թույլ տալու։ Դու ցանեցիր, դու սերմեցիր, դու հնձելու ես։ Եվ մենք տեսնում ենք ինչ որ ոգի մոտեցավ արդեն թագավորի Դավիթ թագավորի ընտանիքին։ Արդեն իր տղայի մտքերում հիմարություններ է պտտվում, որև դարավ գործողություն եւ տեսնում ենք, որև մահ ծնեց, մահացավ։ Ընդամենը 2 տարի հետո Ամնոնը իր մեղքի պատճառով մահացավ։ Մեղքի վարձքը մահ է։ Իսկ Աբիսողոմը հետագայում ենք տեսնում, որ սպանելուց հետո անցնում է մոտ 4 տարի, որովհետև 3 տարի փախել էր Դավիթ թագավորի իր հոր երեսից։ Նրանից հետո ասում է Դավիթը զղջաց, սիրեց
իր որդուն սպանող Աբիսողոմին եւ ուզում էր Աբիսողոմին հանդիպել։ Իսկ երբ որ բռնաբարել էր Ամնոնը Թամարին, 2 տարի հետո նրան էլ էր սիրել, զղջացել, ու Աբիսողոմը հասկացավ, որ իր հոր սիրտը փափուկ է, սիրող է, չի պատժում, սիրում է, զղջում է։ Ամեն։ Երբեմն մեր կյանքում ձեր երեխաները ձեզ բարկացրել են։ Ինչ էլ անեն ձեզ հետ, մի օրից, 2 օրից ներում եք, մոռանում եք, սիրում եք։ Ամեն։ Բայց այս ընտանիքում մի խառնաշփոթ էր սկսվել։ Եվ հետաքրքիրը գիտեք որն է, որ Թվոց 23 գլխում 19 խոսքում գրված այսպես. Աստված մարդ չէ, որ սուտ խոսի, ոչ էլ մարդի որդի, որ զղջա։ Տեսեք, Դավիթը զղջաց, չէ, իր որդուն սպանողին, Ամնոնին սպանողին։ Ամնոնը առաջնեկն էր Դավթի։ Ամնոնը ըստ Աստծո խոսքի առաջնեկը սուրբ պիտի կոչվի։ Առաջնակությունը հիշում եք Եսավի եւ Հակոբի։ Առաջնակությունը Ամնոնի վրա էր։ Ամնոնը կարող էր ժառանգել Դավթի աթոռը, գահը, թագավորությունը, բայց իր հիմար խելքից, մտքերի պատճառով ընկավ խայտարակ մեղքի մեջ եւ մահացավ։ Ամեն։ Եվ Դավիթը չպատժեց։ Բայց տես Աստված պատժեց, մահացավ։ Մեղքի վարձքը մահ է։ Երբեմն մենք մեր երեխաներին չենք պատժում, որովհետև սիրում ենք։ Բայց Աստված նայում է մեղքին եւ մեղքի վարձքը մահ է։ Դրա համար եթե գիտես քո երեխան մեղք կա գործում, ողորմություն խնդրի, որ մահ չգա։ Նորից կարդամ Թվոց 23:19 Աստված մարդ չէ, որ սուտ խոսի, ոչ էլ մարդի որդի, որ զղջա։ Այսինքն Դավիթ թագավորի պես չի։ Մի տան մեջ մեղքեր արվել, Դավիթը ներեց, զղջաց, բայց Աստված թույլ տվեց մահ։ Պատճառը, որովհետև Դավիթը մահ էր սերմել, Ուրիային սպանեց, դրա համար իր աշկով տեսավ իր որդիների մահը։ Անմեղ այրուն էր թափել։ Եվ Դավիթը բռնաբարել էր ուրիշ կնոջ Բերսաբեին եւ բռնաբարվեց իր հենց աղջիկը Թամարը, մա շատ սիրուն աղջիկ էր Իսրայելի մեջ։ Բռնաբարվեց եւ Թամարից հետո Թամարի մասին գրված չէ, Թամարը գնաց, ամուսնացավ, Թամարը ասում է գնաց իր եղբայր Աբուսողոմի տանը եւ սուք արեց։ Վերջացավ Թամարի կյանքը։ Ինչ որ մեկի հիմար մտածելակերպի պատճառով։ Տեսեք, այս աշխարհում ինչեր կարա լինի, չէ, սիրելիներ։ Հիմար մտածելակերպ, այն փորձանք, փորձություններ։ Ամեն ինչը սկսվում է մտքերից։ Աբիսողոմը չէր կարողանում ներեր, մտածում էր նենգություն աներ, սպանել եւ արեց։ Նրանից հետո մտածում էր հոր գահը, Աբիսողոմի մեջ առաջացել էր ատելություն դեպի Դավիթ թագավորը։ Քրոջս բռնաբարեց, ինչի չպատժեցիր։ Այ հայր, այդ դրա համար ես կպատժեմ, թագավորությունդ էլ կխլեմ քո ձեռից։ Բայց տեսնում ենք, որ չստացվեց Աբիսողոմի մոտ, Աբիսողոմը երիտասարդ մահացավ, Դավիթը Աբիսողոմի մահից հետո էլի ծանր սուք էր տանում, Աբիսողոմ պատանիս լացում էր։ Այն դեպքում, երբ որ Աբիսողոմը ընկել էր Դավիթի հետևից Դավիթին սպանելու, ու Դավիթը փախնում էր իր որդու ձեռքից։ Հասկանում ես, այս աշխարհը ու այս կյանքը ինչեր կարողա ծնի։ Եվ սա Իսրայելի թագավոր Դավիթի ընտանիքում, Աստծո օծյալ, որը գրել է Սաղմոսների մեծ մասը։ Ամեն։ Աստծո օծյալ, Աստծո սրտի համեմատ մարդ, Աստվածաշունչ գրող մարդ, ընկել է ինչ վիճակի մեջ։ Հնարավոր է, որ նման բան նաև քո կամ իմ ընտանիքում լինի, եթե մեր մտքերը խառնվեն իրար։ Դրա համար վերնագրել եմ ինչ ես մտածում, կամ ինչպես ես մտածում։ Ուշադիր եղի քո մտքերին։ Դավիթն էլ մի օր բարձրացավ իր տան կտուրը, պարապ էր մնացել, մտել էր ինտերնետ,
նայում էր սիրուն աղջիկերքի, մեկը դուր եկավ, մեկ էլ մտածեց մարդը, ցանկություն առաջացավ, կանչեց։ Հասկանում ես, որտեղից է սկսվում մեղքը, մտքերից, միտքը որոշում, որոշումը գործ, իսկ գործը մահ, ոնց Հակոբոսն ասում, ոչ մեկ հանգարտ չմեղադրի ասում, ամեն մեկը փորձվում եք, ընկնում եք կոպիտ ասած շառ ու փորձանքի մեջ, ձեր խելքից, ձեր ցանկություններից հրապուրված։ Դավիթ հրապուրվել էր, նրա համար ընկավ դրա մեջ եւ ամբողջ կյանքը սրանից հետո լացերով անցկացրեց։ Ուզում ես տենց կյանք ապրես։ Այն որ Աստված Դավթին կանչեց, բոլորս երազում ենք, երանելի ենք տալի, որտեղ Աստված ասում է, ահա իմ սրտի համեմատ մարդ։ Բայց հետո Աստծո սրտի համեմատ մարդը ինչ էր անում։ Դուրս է գալի, որ իրոք մարդը մնում է մարդ։ Ամեն։ Դրա համար մեր մտքերը արժի կարգավորել, դասավորել, որպեսզի մեր մտքերը ցանկություններ չառաջացնեն, ցանկությունները որոշումներ եւ գործեր, որ չընկնենք կրակը, սիրելիներս։ Պատկերացրեք, եթե Աստծո սիրելին, Աստծո սրտի համեմատ մարդը ընկավ այդ վիճակի իր ընտանիքի հետ, մենք էլ ենք Աստծո սիրելին այսօր։ Ամեն։ Բայց արդյոք Աստծո սրտի համեմատ ես դու քո բնավորությամբ։ Դա դու պետք է մտածես։ Բայց զգուշություն պետք է լինի Աստծո խոսքի վերաբերյալ։ Հռոմեացիս առաջի գլուխ Հռոմեացիս առաջի գլուխ եւ 28-29 խոսքերն եմ կարդում։ Ինչպես որ չընտրեցին Աստծուն ունենալ իրենց գիտության մեջ, Աստված մատնեց նրանց անարգ մտքերի, որ անարժան բաներ գործեն, որոնք լցված են ամեն անիրավությունով, պոռնկությունով, անզգամությունով, ագահությունով, չարությունով, լիքը նախանձով, մարդասպանությունով, աբիսողոմը, մարդասպանությունով, կռվով, նենգությունով, չարաբարությունով։ Տեսեք, հետաքրքիր է, ինչպես որ չընտրեցին Աստծուն ունենալ իրենց գիտության մեջ։ Ուրեմն հիշում եք Դավիթ թագավորը Սաղմոսներում գրել է. «Մեկ բան եմ խնդրում Տերից եւ այն շատ կփափագեի, որ Տիրոջ տանը բնակվեմ իմ կյանքի բոլոր օրերում»։ Դա նշանակում է, որ Դավիթ թագավորը ամեն շաբաթ Իսրայելում գնում էր եկեղեցի։ Այն ժամանակ կոչվում էր սինագոգա։ Հրեական սինագոգները հիմա էլ կան, ամեն տեղ կա։ Ժողովարան։ Ասում եմ, խնդրում եմ Տիրոջից, այնպես անի, որ իմ սիրտս միշտ ձգի, որ ես գնամ ամեն շաբաթ կամ ամեն կիրակի եկեղեցի։ Աստծո խոսքը լսելու, Աստծուն պաշտելու։ Բնականաբար Դավիթը գնալուց իր երեխաներն էլ իր հետ են։ Գնում են ամեն կիրակի, լսում են Աստծո խոսքը, բայց ապրում են այդ խոսքով։ Ընդամենը կարող է ֆիզիկապես գնում նստում են, բայց իրանց սիրտը ամբողջությամբ աշխարհն է։ Աշխարհիկ մտքեր, աշխարհիկ որոշումներ, հասկանում ես։ Մեզանից շատերն էլ միգուցե գալի նստում, լսում են, բայց դուրս են գալի ու ապրում են ամբողջությամբ ուրիշ ձևով։ Աստծո խոսքը ասում է, իր սրտին հետևողը հիմար է։ Որ սրտին։ Ասեմ ավելին, գրված է նաև հիմարի սիրտը իր ձախ կողմին է։ Բոլոր մարդկանց սրտերը ձախ կողմն են, չէ՞։ Աստվածաշունչը ասում է, հիմարի սիրտը ձախ կողմին է, իմաստունի սիրտը աջ կողմին է։ Մենք չգիտենք տես մարդ, որ աջ կողմը սիրտ ունենա։ Խոսքը գնում է հոգևոր սրտի մասին, որ Տերը ասում է, ձեզ նոր սիրտ, նոր հոգի պիտի տամ։ Խոսքը գնում է նոր մարդու, նոր սրտի մասին, որ աջ կողմին է։ Բայց եթե մարդը մտածում է ձախ կողմի, հին մարդու սրտով, մտքով, եւ դրա մեջ է հիմար է, ասում է, որ սրտին հետևի։ Ամնոնի սիրտը ինչ-որ շնություն էր ուզում եւ հետևեց, հիմար էր, հիմարություն արեց եւ մեռավ։ Դրա համար մենք պետք է նորոգենք մեր միտքը Աստծո խոսքով, որ աջ սրտում, Աստծո տված սրտով մտածենք, Աստծո տված խոսքով մտածենք, ապրենք, որ չընկնենք կրակը։ Ամեն։ Ես կարծում եմ, որ հասկանալի է։ Իսկ Դավիթը ընտանիքով գնում էր
եկեղեցի, ժողովարան, բայց ապրում են, օրինակ Դավիթը լավ գիտեր, չէ՞ Աստվածաշունչը։ Կարդում էր Մովսեսի գրքերը եւ գրում էր Սաղմոսները։ Աստվածաշունչ էր, բայց ինչի շնություն արեց։ Ինչի բռնաբարեց։ Ինչի սպանեց։ Այսինքն մարդ կարող է լավ իմանա, Աստվածաշունչ էլ գրի, կարդա, բայց ապրի ուրիշ ձև։ Այսօր մեր մեջ կան նման մարդիկ։ Մենք կարող ենք տենց ելնենք, կարող ենք։ Դավիթից ավելի սուրբ չենք։ Եթե դու էլ ես Սաղմոս գոնե մի հատ գրել, կարելի է համեմատել ուրեմն հոգևոր վիճակը Դավթի հետ։ Ուրեմն հենց տեղ Աստծո վախը պետք, որ մենք Աստծո վախին հետևենք։ Տեսեք, նույն գլխի 18 խոսքն եմ կարդում, որովհետև Աստծո բարկությունը երկնքից հայտնվում է մարդկանց ամեն ամբարշտության եւ անիրավության վրա, որ ճշմարտությունը անօրենությունով բռնում են։ Այդ պահին Դավիթը, որ մեղ գործեց, ճշմարտությունը գիտեր, Աստծո խոսքը, բայց անիրավությամբ էր բռնել։ Մեզանից շատերը ճշմարտությունը գիտեն, բայց խաբում են, բամբասում են, չգիտեմ, հազար ու մեղքեր են գործում։ Խոսքը ասում է, որովհետև Աստծո բարկությունը երկնքից հայտնվում է մարդկանց ամեն ամբարշտության եւ անիրավության վրա։ Աստծո բարկությունը հայտնվում է քո կյանքում եւ քո ընտանիքում։ Երբ որ դու գիտես, լսում ես, Ամնոն լսում էր, ամեն շաբաթ հորդ հետ գնում էր ժողովարան։ Աբիսողում դու լսում էիր, այդ ոնց եղավ, որ տենց որոշիր սպանես, հետո հորդ դեմ դուրս գաս, ու մեռնես։ Աստծո բարկությունն է գալի, երբ որ դու գիտես ճշմարտությունը, բայց ապրում ես խաբկանքով, անօրենությունով։ Ամեն։ Եվ պարտադիր չի, որ դու մեռնես, ամեն մեկի մեղքը տարբեր չափսեր եւ տարբեր բաների հետ է կապված որոշումների, ինչ սերվում ես, այն հնձում ես։ Տարբեր բաներ կան, չէ՞։ Եթե Աստծո բարկությունը գալիս է, ինչ-որ բան սկսում է քո կյանքում եւ ընտանիքում կատարվել։ Հոբ 15 գլուխ բացենք, այս գլուխը շատ պարզ մեզ կբացատրի, այս խոսքը, որ դուրս եմ հանել, ուրեմն 15 գլուխ 20 խոսք։ Չարը տանջվում է իր բոլոր օրերում։ Դրա համար մարդիկ տանջվում են իրենց բոլոր օրերում եւ քիչ տարիք է պահված բռնավորի համար։ Ինչ է սա նշանակում։ Քիչ տարիք է պահված բռնավորի համար։ Ջայլ կմահանաս։ Տարիքը երկար չի ձգի, եթե դու չար ես։ Հիմա չարը տանջվում է բոլոր օրերում, չար մտքեր ունեցողները, չար գործեր անողները։ Եվ քիչ տարիք է պահված բռնավորի համար։ Սարսափի ձայն կա նրա ականջներում։ Միշտ ինչ-որ ձայներ ա լսում, վախենում, սարսափում։ Խաղաղության ժամանակին ավերիչը գալիս է նրա վրա։ Երբ որ երկրում խաղաղ է ամեն բան, քո տան մեջ, քո անկողնու վրա զգում ես ավիրվում ես, քանդվում ես, քայքայվում ես, քունդ փախել է, վախենում ես, դողում ես։ Հասկանալի է սա ինչ է, երբ որ Աստծո բարկությունն է գալի մարդու վրա։ Նա չի հավատում, թե խավարից կազատվի, հույս չունի, ինքը գիտի միշտ այդ խավարի մեջ պետք է մնա, ու տենց էլ կա։ Եվ նա պահված է սուրի համար, ռուսերենում գրված է եւ սուր կա նրա վրա կախված ժամանակի մեջ, որ այդ սուրը արձակվի եւ նրան սպանի։ Սա է նշանակում, նա չի հավատում, թե խավարից կազատվի եւ նա պահված է սուրի համար։ Նա թափառում է հացի համար, ասելով ուր է, անեցկա, չէ՞, մարդ երկրից երկիր է գնում փող աշխատելու հացի համար։ Թափառում է այս երկրից այն երկիրը, այն երկրից այն երկիր, այս քաղաքից այն քաղաքը ու չի գտնում։ Կանչում են, ասում են, արի ստեղ գործ կա, կաշխատենք, գնում է չորանում է։ Հենց այս խոսքը դա է նշանակում։ Նա թափառում է հացի համար, ասելով ուր է։ Գիտե որ խավար օրը կշտին պատրաստ է։ Միշտ այդ մարդը խավարի մեջ է։ Անեցք կա նրա վրա։ Նրան զարհուրեցնում են նեղությունը ու տառապանքը։
Միշտ թշվառ վիճակ է այդ մարդու կյանքում։ Նրանք հաղթահարում են նրա պատերազմի պատրաստ թագավորի պես։ Այսինքն թագավորը, որ պատրաստված դուրս է եկել պատերազմի, պարտվում է։ Նույն այդ մարդը մտածում է, թե պատրաստ է, բայց պարտված է։ Նրանց զարուրեցնում են նեղությունն ու տառապանքը։ Սա անեցք է։ Որովհետև այս ամեն ինչը կատարվում է մարդու կյանքին, գրված է 25 խոսքում, որովհետև նա իր ձեռքը մեկնեց Աստծո դեմ, այսինքն չհնազանդվեց Աստծուն, Աստծո խոսքին, եւ ամենակարողի դեմ հպարտացավ։ Չհավատաց, չհնազանդվեց, հակառակվեց, դրա համար ընկավ այսօրը։ Ով է ինչ-որ բան ստանում։ Սա ճշմարիտ Աստծո խոսքերն է։ Սիրելիներս, եթե անգամ մտածեք, սա իրականում կյանքի խոսքեր է, որ քեզ դուրս անի նեղություն։ Միգուցե քո կյանքը նեղության տառապանքի մեջ է։ Միգուցե ֆինանսական խնդիրների մեջ ես եւ չկա ելք։ Խավարը, վախը, ձայները լսում, մտքեր է գալի։ Ես խոսում եմ մտքի մասին, միգուցե երազներ ես տեսնում։ Սատանան կարող է երազներով խոսի քո հետ։ Մտքեր տա։ Մարդիկ արտանում ասում են, վատ երազ եմ տեսել։ Ասում է, այս ինչ մահացած մարդը հարազատս եկավ ձեռքս բռնեց տարավ։ Մեկ էլ արտանում պատմում է, մի օր, երկու օր, երեք օր կամ մի ամիս հետո իրոք մահանում է այդ մարդը։ Դա անեցք է։ Այնինչ մեր մտքերը, մեր երազները, թե քեզ ընկերդ կպատմի, ոնց Հովնադաբը պատմեց Ամնոնին, խորհուրդ տվեց, թե ընկերոջդ միջոցով սատանան կխոսի, թե քո մտքերի մեջ կխոսի, թե քո երազների հետ կխոսի, երազների միջոցով, դու իշխանություն ունես մերժելու սխալ մտքերը, քանդելու սխալ երազները, հեռանալու մեղքից եւ վախերը կհեռանան քեզանից։ Ասում ով որ վախենում է, առաջի Հովհաննես 5-րդ գլխում է գրված, նա կատարյալ չէ սիրո մեջ, որովհետև վախը տանջանք ունի։ Որոշեք կատարյալ լինել սիրո մեջ, կասես ինչ սիրո մեջ, Աստծուն սիրելու մեջ, առաջնակարգ Աստծուն սիրի, չես կարողանում, չես ճանաչում Աստծուն, մոտեցի, խնդրի, կարդա գիրքը, ասա Տեր հոգի տուր, որ ես քեզ սիրեմ, օգնի ինձ, որ ես քեզ սիրեմ։ Ամեն, եւ վախը կհեռանա քեզանից։ Եվ դու կբուժվես, մտքերդ կբուժվեն, վախ չի գա, տարբեր մարդկանց տարբեր վախեր ա գալի։ Մեծերին իրանց ձևով, ես հիշում եմ մեծ տարիքով մարդիկ կային, 75 պլյուս, 80, ինձ ասում են միտք ա գալի, այ մարդ ինչ միտք ա գալի, չգիտեմ, վատ մտքեր ա գալի, մենակության մտքեր, մահվան մտքեր, վախեր ա գալի, մտքեր, դա սատանան է, մերժի, սխալ մտքերը մերժի, Աստծուն սիրի, Աստծու կամքը կատարի, ամեն բան կսկսի ուղղվել, կբժշկվես։ Ամեն, փառք մեր Հիսուսին, եկեք ծափարենք Տիրոջ, փառք ես Տեր, ամեն, փառք Հիսուսին։ Ուրեմն Հոբի գիրքը շատ լավ բացատրեց, չէ, եթե Աստծո բարկություն ա գալի, այդ մարդկանց ընտանիքներում ինչ ա սկսվում։ Առակաց 4:8, Առակաց 4-րդ գլուխ 8-րդ խոսք։ Չկներեք 18 խոսք։ Բայց արդարների ճանապարհը ծակող լույսի պես է։ Եթե արդար մտածես եւ արդար ապրես, ճանապարհդ, կյանքդ կլուսավորվի, կորտնվես։ Որ գնալով լուսավորվում է, մինչև որ կատարյալ օր է դառնում։ Ամբարիշտների ճանապարհը խավարի նման է։ Նրանք չգիտեն, թե ինչով են գայթակղվում։ Որոշ ամբարիշտներ էլ կան, ուտենք, խմենք, քեֆ անենք, ասում եմ, որովհետև պիտի մեռնենք։ Ինչ պիտի տանենք մեր հետ։ Ինչ կարաս արա։ Ես հիշում եմ մեծերից անհավատ ժամանակ, տղա ջան, ինչ կարող ես արա։ Էդ ա մնում։ Հետո զգացինք էդ էլ չի մնում։ Կեր խմի քեֆ արա, այնքան կերանք խմինք, քեֆ արինք, մի քանի անգամ Աստված մեռնելուց պրծրացրեց։ Խմած, հարբած, հազար ու մի փորձանքների մահվան ճիրանների մեջ։ Զգացինք էդ էլ չի մնում։
Աստծո խոսքը կատարողներն են մնում։ Հիշում եք խոսքը ասում է եւ աշխարհը անցնում է եւ ամեն բան ինչ որ աշխարհքում է անցնում է, բայց Տիրոջ կամքը կատարողները մնում են հավիտյան։ Էդ է մնում, բայց մարդիկ դա չգիտեն, դրա համար իրանց մտածելակերպով են խորհուրդ տալի։ Որդյակս ուշադիր եղիր իմ խոսքերին, կամ աղջիկս, որդիս ուշադիր եղի իմ խոսքերին, եւ ականջը տուր իմ ասածներին, որ ապրես, որ մտածես այդպես։ Ինչի հիմար բաներ մտածես, որ մեռնես, մտածես, որ գործ սարքես, կյանք սարքես։ Ուշադիր եղիր իմ խոսքերին, ականջը տուր իմ ասածներին, այսինքն լսի խոսքը, կարդա իմ խոսքը, մտածի իմ խոսքով։ Թող նրանք չգնան քո աշկերի առաջից, պահիր նրանց քո սրտի մեջ, որ նրանք կյանք են նրանց գտնողներին եւ նրանց բոլոր մարմնին բժշկություն։ Ամեն զգուշությունից առավել զգուշացի քո սրտին, որ նրանից է կյանքի ելքը։ Սիրտ բառը այստեղ ռուսերեն թարգմանությամբ նայում եմ, ասում է ամեն զգուշությունից առավել զգուշացի քո մտքերին։ Քո մտքերին զգուշացի, ինչ ես մտածում, ինչի մեջ ես, կամ մեր պատգամի վերնագիրը, ինչպես ես մտածում։ Աստծո խոսքով, թե սատանայի խոսքով։ Ուշադիր եղիր։ Եվ այս գրողը, որ գրել է, ինքը Սողոմոն թագավորն է։ Դավթի որդի Սողոմոն, այս էլ մյուս որդին։ Եվ հիմա նայենք երրորդ թագավորած 11-րդ գլուխ 4-րդ խոսքից։ Եվ այդ առակած գրքի այդ խոսքերը, որ նոր կարդացի, գրել է այս մարդը։ Եվ եղավ Սողոմոնի ծերության ժամանակ, որ նրա կանայք դարձրին նրա սիրտը ուրիշ աստվածների ետևից։ Եվ նրա սիրտը ուղիղ չէր իր Տեր Աստծո հետ, ինչպես իր հայր Դավթի սիրտը։ Պատկերացրիք, այս խորհուրդները, այս քարոզը գրել է մեր համար Սողոմոնը, բայց ինքը չի ապրում դրանով։ Գնացել է հազարատ կինը առե։ Մեր եղբայրներից շատերը մի հատ չեն կարում առնեն։ Սողոմոնը հազարատ առե։ Հավաքածու է հավաքում, վերը շարելատները դարակներով սենց սիրում։ Ու ընդունենք, թե 100 կինը հրյային։ Այն 900-ը տարբեր ազգերից էր բերե, որպես թանգարանային նմուշ, թե չգիտեմ, հավաքածու էր հավաքում ազգերից։ Ու Սողոմոնը, որ այս խոսքը գրել է, ինքը լավ կարդացել է եւ ժողովարաններում եղել է, որ Աստված թվոց գրքում, ինչքան հիշում եմ, ասել է ձեր համար կին չառնեք ուրիշ ազգերից։ Պատվիրանք է դա։ Ձեր տղեկին էլ հարց չբերեք եւ ձեր աղջիկերքին էլ հարց չտաք ուրիշ ազգերին։ Ձեր ազգի միջից։ Ուրեմն Սողոմոնը ընդունենք 900 ուրիշ ազգերից է բերել, 900 անգամ խախտում է պատվիրանքը ասո։ Մեկը, երկուսը, 10-ը, լավ դու չես հիշում, բայց դու չես կարդում, Սաղմոսների առակած եւ ժողովող գիրքն ես գրում, բայց դու չգիտես, որ դա մեղք է, դա չի կարելի։ Մարդը բերեց եւ իր սիրտը մոլորեցրեցին, կանայք մոլորեցրեցին եւ ասեմ ավելի, Աստծո տունը, Եհովա Աստծո տունը, այսինքն это շենքը, որ սարքեց, տաճարը վերջացրեց, նրանից հետո անցավ սկսեց կուրքերի տները սարքել։ Դու ով ես, կին ջան, ում ես պաշտում, Բաղամին, վերջ Բաղամի բարձրավանդակն ենք սարքում, դու ում ես պաշտում, Քամոսին, Իրանն ենք սարքում ու բոլորինը սարքում է, մոլորվել է, բոլորին պաշտում է, խառնել է իրար արդեն։ Դրա համար Աստված բարկացավ Սողոմոնի վրա, 9 խոսքում եմ կարդում։ Եվ Տերը բարկացավ Սողոմոնի վրա, որ իր սիրտը ծռեց իր Տեր Աստվածանից, որ 2 անգամ երևացել էր։ Աստված 2 անգամ երևացել էր, զգուշացրել էր նաև Սողոմոնին։ Եվ նրան այս բաների համար պատվիրել էր, որ ուրիշ աստվածների ետևից չգնա, բայց նա չպահեց, ինչ որ Տերը նրան հրամայել էր։ Տերն էլ ասեց Սողոմոնին, որովհետև այս բաները լինում են քեզ մոտ, եւ դու չպահեցիր իմ ուխտը եւ իմ քեզ հրամայած պատվերները, ես անշուշտ պիտի քեզանից պատառեմ թագավորությունը,
քո ծառայի պիտի տամ, ծառային պիտի տամ։ Միայն թե քո օրերում չեմ պատառելու, քո հայր Դավթի պատճառով, քո որդի ձեռիցն եմ նրան պատառելու։ Հորդ խաթր, մեր բարերով ասած, քո ձեռքից չեմ վերցնելու, չեմ պատառելու, հորդ խաթր, բայց քո որդու ձեռից եմ պատառելու։ Մենք պատմություն տեսնում ենք, որ ոնց եղավ եւ Իսրայելը գնաց արդեն անկման եւ բաժանման, քայքայման։ Ամեն։ Ինչի պատճառով։ Որովհետեւ Սողոմոնը, որ այդքան խելացի իմաստուն թագավոր էր, սիրտը ծռեց Աստծուց։ Կանաց լսելով, կանաց աստվածների ետևից մոլորվելով։ Ամեն։ Միգուցե քո կյանքում էլ կան մարդիկ, որ նման խորհուրդներ են տալի։ Չար ընկերակցությունները ապականում են բարի վարքը։ Չար կանայք ապականեցին Սողոմոնի կյանքը։ Դրա համար զգուշ եղի, որ մտքերը չխառնեն, չտանեն կռապաշտության։ Քո ամենամոտիկ եւ հարազատ մարդիկ, որոնք կարող են քեզ տանել ու գցել անեծքի ու պղծության մեջ։ Փառք մեր Հիսուսին։ Սաղմոս առաջինն եմ ուզում կարդամ, սա էլ Դավիթ թագավորն է գրել մեզ։ Սաղմոս առաջինը։ Գիտես, Սողոմոնը գրել է այդքան բան, խորհրդատվե, ինչը որ նոր կարդացի, հետաքրքիր է, բայց ինքը իր գրվածքով չէր ապրում։ Ոնց որ ինքը քարոզում է, բայց իր քարոզը ինքը չի ապրում։ Դրա համար Աստված, երբ որ խոսում է քո բերանով, կամ դու մեկ ուրիշին սովորեցնում ես, միշտ հիշի, ինչ որ ուրիշին սովորեցնում ես, քո բերանը քո ականջին ավելի մոտ է։ Դու պիտի լսես, որ ինքդ ապրես։ Ոչ թե ուրիշին սովորացնես ու դու չապրես։ Ոնց Սողոմոնը։ Ամեն։ Սաղմոս առաջինից 3 խոսքն եմ կարդում։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշների խորհրդի մեջ չի գնում։ Սողոմոնը մտել էր ամբարիշների խորհրդի մեջ, իր կանաց մեջ։ Եվ մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում, եւ ծաղր անողների աթոռի վրա չի նստում։ Այլ նրա կամքը Տիրոջ օրենքի մեջ է, եւ ցերեկ ու գիշեր նրա օրենքի վրա է մտածում։ Ինչ է անում։ Մտածում, ինչի վրա։ Տիրոջ խոսքի վրա, օրենքի վրա։ Հիշում եք Հեսուին Աստված ինչ ասեց։ Այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, երբ որ Հեսուն Մովսեսից հետո պետք է սկսեր առաջնորդել Աստծո ժողովրդին։ Աստված մի հատ լուրջ խորհուրդ տվեց։ Ասեց Հեսուն վախենում էր, դողում էր։ Ասում էր, այս օրենքի գիրքը, որ օրենքի, այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես նրա միջի բոլոր գրվածի պես, որովհետեւ այդ ժամանակ հաջողակ կլինես եւ խելացի մարդ կլինես եւ կյանքդ օրհնված կլինի։ Եվ դրանից հետո 9-րդ խոսքում ասում է, ահա քեզ պատվերում եմ, չվախենաս, մի վախեցի եւ մի զարուրի։ Քաջացի, զորացի, մի վախեցի եւ մի զարուրի, որովհետեւ քո Տեր Աստվածը քեզ հետ է։ Ամեն տեղ ուր որ գնաս։ Եթե դու մտածում ես իմ խոսքի վրա եւ ապրում ես իմ խոսքով, մի վախեցի, մի զարուրի, քաջացի, զորացի։ Ով այսօր Աստծո խոսքով ապրում։ Ինչքան մարդ ապրում, Տերը օրհնի ձեզ։ Այս ռայոնը, այս մարզը պետք է մի կատարյալ փրկված ելներ։ Տերը թո օծի, թո մի այլ կարգի սկսվի օծությունը հոսել ձեր կյանքում, որ ձեր խոսքերը մարդիկ լսեն ու սկսեն ապաշխարել։ Մի քանի ընտանիք այցելել եմ ես վերջերս մեր մարզի գյուղերում։ Գիտես, ոնց որ հոկտեմբերյանը, Երևանը մի ուրիշ աշխարհ է, իսկ մեր գյուղերը մի ուրիշ աշխարհ է։ Մի այլ կարգի թշվառ վիճակներ, աղքատ վիճակ, մտածելակեր։ Ընդամենը մի քանի կիլոմետրի տարբերություն է։ Բայց եթե սկսեն հավատալ, վստահել Տիրոջը, հավատում ենք Տերը գերբնական բաներ կանի։ Իհարկե ոսկե ձկնիկի հեքիաթի պես չի լինում,
որ ասես երեկոյան առավոտվան փոխված լինի։ Տերը դռներ կբացի, կաշխատես, գործնվես, կավելանաս։ Ամեն, փառք Աստծո։ Ուրեմն խոսքը այլ նրա կամքը Տիրոջ օրենքի մեջ է, ցերեկ ու գիշեր նրա օրենքի վրա է մտածում։ Եվ նա, ով այդ մարդը, որ Տիրոջ օրենքի վրա է մտածում ու ապրում, եւ նա ջրերի գնացքում տնկված, այսինքն գետերի եզերքին տնկված ծառերի պես է, որ իր պտուղը տալիս է իրան ժամանակին։ Եվ նրա տերևը չի թափվում, ամեն ինչ որ անում է, հաջողվում է նրան։ Գիտես, երբեմն մեկ-մեկ մտածել եմ, ճիշտ է, աշխատել եմ ես, տանջվել եմ, աշխատել եմ, ստեղծել եմ, բայց երբեմն մեկ-մեկ մտածել եմ, որովհետև այնց բաներ է մեկ-մեկ կատարվել, որ գիտեմ, որ Տերն է։ Բաներ կա մենք աշխատում ենք, ստեղծում ենք, գիտենք մենք ենք, բայց բաներ կա մեր կյանքում, որ կատարվում է, հաջողություններ կա։ Գիտես, որ դա Տերն է։ Ամեն։ Ինքը իրան չէր կարա տենց լներ։ Փառք Տիրոջը։ Ամեն բանի համար։ Հալելույա։ Ամեն, փառք Հիսուսին։ Երկրորդ Կորինթացիս 10-րդ գլուխ, սա շատ կարևոր համար է, սա նշեք ձեր մոտ, 10-րդ գլուխ 4-ից 6 խոսքերը։ Որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում եւ ամեն բարձրություն, որը գոռոզանում է Աստծո գիտության դեմ, եւ գերի ենք բռնում ամեն միտք, ինչ միտք, որովհետև քո գլխում կարող է մտքեր գան, որ քեզանից չեն, ուղարկող կա։ Ուղարկում այդ մտքերը, վախի մտքեր, անճարության մտքեր, հիվանդության մտքեր, մահվան մտքեր, տարբեր ֆոբիաների մտքեր։ Եվ խոսքը դա, եւ գերի ենք բռնում ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Եվ պատրաստ ենք վրեժ առնելու ամեն անհնազանդության համար, երբ որ ձեր հնազանդությունը կատարյալ լինի։ Այսինքն, երբ որ դու սկսում ես հնազանդվել Աստծո խոսքին եւ կատարել, քո խոսքին հնազանդվում են դևերը։ Այն մտքերը, որ եկել են քո գլխի մեջ, միգուցե իրավիճակներից դուրս գալով, նայում ես քո 4 բոլորը իրավիճակներին, քո մտքերի մեջ ինչ-որ մեկը խոսում է։ Ասենք մի տեղը ծակեց սիրտը, մեկը ստեղ խոսում է։ Շուտով ինֆարկտ է ստանալու։ Հիշում ես, որ բարի տղեն ոնց երիտասարդ գնաց։ Շուտով ես ալնելու, շուտով են ալնելու։ Մեկ էլ նայում ես գործ չկա, այս հունվար ամիսը, փող չի գալի, միտքը սկսում է խոսել, շուտով աղկատանալու ես մինչև մի մատնաքաշ հացի, գրված է նկանակ հացի, նկանակը մեր մատնաքաշն է։ Գալիս է սենց մտքեր, կամ քնելս մատ սարսափելի երազ ես տեսել, ոնց է ամուսինը դվաթարի են թարգվում, դնում են դագաղը ու վերս թռնում։ Մեր եղբայրներից մեկը հիշում եմ, պատմեց ինձ, կինը մահացավ։ Կինը մահացավ։ Պատմեց, ասի, քեզ տեսիր քչերեք է, խոսում եմ, ծառայող մարդ է։ Ասում եմ, նույն օրը երազ տեսա, որ կինս մահացավ։ Վեր թռա, ասում եմ, տեսա ինչ լավ է, երազ էր, չի մահացել։ Ասում եմ, կնոջս նստած առավոտ հաց ենք ուտում, կնոջս ասում եմ, այ կնիկ, երազիս մահացել էիր։ Ասում եմ, կինն էլ ասում եմ, ուզում ես մահանամ, որ թազակին բերես։ Ասա կատակով ասում եմ, հա, բա մահացի մի հատ էլ թազակին առնենք, մեկ կյանք ենք ապրում, մի հատ էլ ուրիշ կին առնենք։ Ասում եմ, նույն օրը կինս գնում է, որ գործով, նույն օրը ճանապարհին ինֆարկտը խփում է, հենց ընկնում է ու մահանում է։ Այնինչ պետք էր աղոթել, գերի բռնել այդ միտքը, խափանել սատանայի ծրագիրը, որ դա չկատարվեր։ Ինչ է մարդու մահը, ժողովուրդ։
մի հատ արծաթից թել է, կտրվում է հոգևոր աշխարհում, այստեղ այդ մարդը աչքերը փակում է։ Տանում են, հերձում են, ասում են ինֆարկտ է խփել։ Դե մի բան պետք է ասել, որ մարդ մահանում է, պետք է մի բան ալնի, չէ՞։ Մարդու կյանքը էդ է։ Խոսքը սենց ասում։ Եվ գերի ենք բռնում ամեն միտք կամ երազ Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Ինչպես ես մտածում։ Եղբայրը տենց էր մտածում։ Կատակով ասել, հա, բա մեռի մի հատ հազակին բերենք։ Մեռավ, նույն օրը մահացավ։ Մեզ թվում է կատակ ենք անում, մեզ թվում է 150 տարի պետք է ապրենք, բայց մենք պետք է պատերազմենք, ճիշտ մտքեր ունենանք, որպեսզի ապրենք։ Եվ մեր հետ էլ ապրեցնենք։ Այդ դրա համար է Հովիվը Պավելը ամեն օր Zoom-ով ձեր համար աղոթում, հռչակումներ ենք անում։ Մենք չենք մեռնի։ Մենք կապրենք եւ Տիրոջ գործերը պիտի պատմենք։ Մենք պիտի հավատանք ու ասենք։ Ամեն։ Մենք գնում ենք փառքից փառք, հավատքից հավատք։ Լավ բաներ մտածի, լավ բաներ խոսի, բարի բաներ խոսի, որ օրհնված լինես եւ աշխատի հնազանդվես խոսքին, որ քո խոսքին էլ դևերը հնազանդվեն։ Որ քո խոսքը հոգևոր աշխարհում սկսի կշիռ ունենալ եւ գործել։ Ամեն։ Իսկ դևերը տեսնում են կամ հոգևոր աշխարհը տեսնում է, որ դու անհաստատ մարդ ես, անկապ հոգևոր։ Այսօր սենց, վաղը նենց, սենց։ Դրա համար հռչակում ես, աղոթում ես, չի աշխատում, կշիռ չկա քո խոսքերի մեջ։ Բայց եթե կշիռը լինի, ինքը գործելու է Հիսուսի անունով։ Եվ վերջի խոսքն եմ կարդում, Փառաբանության խումբը կարող է գալ առաջ, Ֆիլիպեցիս 4-րդ գլուխ, Ֆիլիպեցիս 4-րդ գլուխ, 6-ից 9 խոսքերը։ Ոչինչ հոգս մի առնեք, այլ ամեն բանում աղոթքով եւ աղաչանքով եւ գոհությունով։ Խոսք ասում է ոչինչ հոգս մի անեք։ Ասենք որ ամուսնացած չես, հոգս մի արա։ Որ գործ չունես, հոգս մի արա։ Որ կյանքումդ ինչ-որ բան խառնվել է կամ սխալ ամուսնություն է, կամ ճիշտ ամուսնություն չի, ճիշտ չէ, որ ինչ-որ բան խառնա։ Աստծո ասում է հոգս մի արա։ Հոգս անելը մի տանջվի, մի մտահոգվի, մի քեզ սպանի։ Հոգս մի արա։ Բայց ինչ անես։ Այլ ամեն բանում աղոթք արա Տիրոջը, մարդը թխելքը գլուխը չի։ Հիմար մտածելակերպ ունի, հոգս մի արա, կամ կինդ, կամ երեխատ։ Հոգս մի արա, ամեն բանում աղոթք արա ասում։ Այդ հարցերում աղոթք արա ասում։ Խնդրի, ասու այդ խոսի։ Եվ աղաչանքով, գոհությունով ձեր խնդրվածները թող հայտնի լինեն ասում։ Աղոթի, աղաչի եւ գոհացի։ Մունատ մի արի ասո վրա։ Աստված մեղավոր չէ, որ քո կյանքը տենց է դասավորվել։ Միգուցե քո պապերն են ցանել, որ քո կյանքը այսօր է, այդպես է։ Կամ քո ծնողները, կամ հենց դու ես ցանել քո սրտից։ Դրա համար է տենց։ Որովհետև հին հայկական ասացված կա, հիշում եք, Աստված սարը տեսնում է, ձունը դնում է։ Հենց հարևանի կնոջը մի բան ալնում, ես մյուս հարևանի կինը ասում է տեղն է։ Ես գիտեմ տենց մարդիկ, տենց է պիտի լիներ։ Աստված սարը տեսնում է, ձունը դնում է։ Իրականում կա տենց բան, դա փոխաբերական այլաբանորեն է։ Փառք մեր Հիսուսին։ Գոհացեք Աստծուց, ամեն իրավիճակում, աղոթեք եւ խնդրեք, եւ Տերը ձեզ կօգնի։ Այսուհետև եղբայրք, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ պարկեշտ է, ինչ որ արդար է, ինչ որ սուրբ է, ինչ որ սիրուն, ինչ որ բարյանուն, թե առաքինություն եւ թե գովություն է, այն մտածեք։ Ինչ արեք։ Ինչ մտածենք։ Ինչ որ սուրբ է, բարի է, արդար է, լավ է, այդ մտածեք։ Իսկ վերնագիրներ պատգամի, ինչպես ես մտածում։ Ինչ որ կեղտոտ է, ինչ որ նախանձ է, ինչ որ կեղծավոր է, այդ մտածենք։ Ինչ որ եսակենտրոն է, ինչ որ խորամանկություն է, այդպես մտածենք։
Դա մեզ կտանի սխալ տեղ։ Բայց ինչ որ բարի է, ինչ որ սուրբ է, ինչ որ արդար է, Պողոսը գրում է դա մտածեք։ Հենց այն, որ սովորեցիք, ինչ որ հիմա ես ձեզ սովորացնում եմ։ Եվ ընդունեցիք, եւ լսեցիք, եւ ինձանում տեսաք, այն արեք, եւ խաղաղության Աստվածը ձեզ հետ կլինի։ Ամեն։ Ուրեմն երբ որ բարի բաներ ես մտածում եւ անում, խաղաղության Աստվածը քեզ հետ կլինի։ Իսկ երբ որ Ամնոնի պես ես մտածում կամ Սողոմոնի պես, կամ Դավթի մյուս որդու անունը, Սողոմոն, Աբիսողոմ, նրանց պես ես մտածում, նրանց վերջը տեսակ ինչ եղավ։ Ուրեմն ինչպես ես մտածում, այսօր ժամանակն է, որ ճիշտ մտածես։ Իսկ մտքեր կան քո գլխում գալիս են սատանայից, մտքեր կան քոնը չեն։ Ասենք նոր ասեցի, մի տեղը ծակեց, միտք է գալի, հեսա կխփի ինֆակտը։ Դա քոնը չի։ Դա սատանայից է։ Եթե դու այդ միտքը վերցնես հավատաս կխփի, թելը կկտրի արծաթի։ Ու աշկերդ կփակես։ Ով է հասկանում։ Բայց հենց այդ միտքը եկավ, դու արդեն գիտես դա ինչ միտք է, նոր կարդացի։ Կարող ես գերի բռնես այդ միտքը ու խափանես, հեռացնես քո կյանքից։ Ասես ես գեր եմ բռնում ես միտքը Հիսուս Քրիստոսի անունով եւ խափանում եմ։ Որովհետեւ ասում միտքը գիտեք որն է։ Որ ես չեմ մեռնի, ես պիտի ապրեմ Տիրոջ գործերը պատմեմ։ Որ Հիսուս Քրիստոսի խոցերով ես բժշկված եմ։ Կապ չունի որ ծակեց, ես բժշկված եմ Հիսուսի խոցերով։ Ինչու համար եմ բժշկված։ Սատանան հիշեցնում ասում, բա դու մեղքերը չես հիշում, այ կեղծավոր, այ աֆերիստ։ Այդ բառը շատ են օգտագործում, չէ՞, ասում են այ աֆերիստ, այ կեղծավոր։ Սատանան ասում չես հիշում, այդ ժամանակ գիտես ինչ խոսք պետք է օգտագործես։ Քրիստոսը իմ մեղքերը իր մարմնով խաչապայտին գամեց։ Ազատեց ինձ մեղքի իշխանությունից, որ ես ապրեմ Քրիստոսի արդարությունով։ Եվ Քրիստոսի խոցերով ես բժշկվեցի։ Ամեն։ Գերի ենք բռնում ամեն հակառակ միտք, հռչակում ենք Տիրոջ խոսքը եւ նա սկսում է գործել։ Իհարկե ապաշխարությունից հետո։ Շատ կարևոր էր, որ Ամնոնը ապաշխարեր այդ մտքերից։ Շատ կարևոր էր, որ Աբիսողոմը ապաշխարեր նենգությունից։ Շատ կարևոր էր, որ Սողոմոնի խելքը գլուխը գար, ասեր չէ, կնանիկ ջան, կանայք ջան։ Ես զարմանում եմ, Սողոմոնը իր կանանց անունները հիշում էր, 1000 անուն։ Կներեք, բայց ես Աստված ունեմ։ Արեք իմ ասում պաշտեք, կամ էլ ես ձեր ասու հետևից չեմ գալու։ Ամեն։ Այդ ժամանակ ամեն բան կփոխվեր Սողոմոնի կյանքում եւ Իսրայելի կյանքում։ Փառք Հիսուսին, եկեք ոտքի կանգնենք, Տերը օրհնի բոլորիդ։ Հույսով եմ, ինչ որ հայտնություններ ստացաք եւ հիմա վերեք վերցնենք այս երգը, փառաբանենք ասուն, երկրպագենք, իսկ հետո միասին կաղոթենք եւ վերջացնենք մեր ծառայությունը։ Ամեն։ Te matem, handi beru.
փառավոր Աստված, փառավոր Տիրակալ օրհնում ենք քո սուրբ անունը։ Այսօր նորից շնորհակալություն ենք հայտնում քո խոսքի համար, այս падգամի համար, այս խրատող падգամի համար, Տեր, որ իրականում օրհնված ենք, Տեր, այս խոսքերի համար Սուրբ Հոգի։ Եվ ես խնդրում եմ, որ այս խոսքը, Տեր, ամեն մեկիս միտքը սկսի նորոգել եւ բժշկել։ Ամեն մեկի սիրտը սկսի բժշկել եւ ուղղել, որպեսզի կատարվի քո խոսքը, որ գրված է Առակաց 4-րդ գլխում, ամեն զգուշությունից առավել զգուշացի քո սրտին, որ նրանից է քո կյանքի ելքը։ Եվ ես խնդրում եմ Սուրբ Աստված, որ օծես քո ժողովուրդը, որպեսզի նրանք հասկանան այս խոսքի կարևորությունը, խորությունը, լրջությունը եւ ամեն մարդ իր սրտին զգուշություն անի ապաշխարելու համար։ Մարդ իր մտքերի մեջ ոնց է մտածում հասկանա եւ որպեսզի քո խոսքով եւ քո մտքերով մտածի, որովհետեւ գրված է, որ մենք Քրիստոսի միտքը ունենք։ Եվ որպեսզի մենք քո մտքով մտածենք եւ ոչ թե սատանայի տված մտքերով մտածենք, Տեր։ Մենք մերժում ենք սատանա քո բոլոր տված մտքերը։ Մենք գերի ենք բռնում ամեն հակառակ միտք Քրիստոսին լսելու համար։ Մենք հռչակում ենք սատանա, որ դու պարտված ես, որովհետեւ մեր միջինն ավելի զորավոր է, քան թե դու որ աշխարհում ես։ Որովհետեւ ամեն գործիք հակառակ մեզ չի հաջողվի եւ ամեն լեզու հակառակ մեզ կդատապարտվի։ Որովհետև մենք հնազանդվում ենք Աստծո խոսքին եւ հակառակվում ենք քեզ սատանա եւ դու փախչում ես մեզանից։ Հիսուս Քրիստոսի անունով ես հենց հիմա հրամայում եմ, բաց թող Աստծո ժողովուրդը, բաց թող եկեղեցու ամեն մի անդամին եւ ամեն հակառակ միտք, ամեն հակառակության ոգի, ես քեզ ասում եմ, հեռացի Աստծո ժողովրդից։ Հեռացի Հիսուս Քրիստոսի անունով մեզ դիտողներից, ինտերնետով մեզ դիտողների մտքերից, հեռացի սատանա եւ քո մտքերը, քո սատանայական խաբկանքներն ու ցանկությունները թող խափանվեն, հեռանան Հիսուսի անունով։ Ես աղոթում եմ, որ դու էլ օրհնես եւ լցնես քո ժողովրդի ընտանիքները, կյանքը, առատությունով եւ օրհնություններով, Հիսուս Քրիստոսի անունով։ Փառք ու պատիվ քեզ, հալելույա, ամեն, ամեն, փառք Տիրոջը։ Ժողովուրդ ջան, ուղղակի խորհուրդ կտամ, ես հավատում ենք, որ այս խոսքը նաև լինելու է ինտերնետում, տանը հանգիստ աղոթի մի հատ նստի լսի եւ խնդրի, որ Տերը իրականում քո միտքը նորոգի եւ դու ճիշտ մտածես, ճիշտ խոսես, ճիշտ անես եւ օրհնված լինես։ Դու եւ քո ընտանիքը, քո երեխաները, եթե թոռներ ունես, քո թոռները։ Հիսուսի անունով։ Ամեն։